Հանուն Հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Օրհնյալ լինի մեր Տեր Աստվածը, սիրելի քույրեր եղբայրներ, ոնց որ այսօր մեր եղբայրը աղոթքի մեջ ասեց, ամեն անգամ, երբ որ Աստված մեզ կյանքը տալիս, մենք արթնանում ենք, սա մեր համար իրոք մեծ հրաշք է, որ Տերը կամենում է, որ այսօրվա մեջ էլ մենք փոխվենք, այսօրվա մեջ էլ մենք կարողանանք Տիրոջը գոնե մեկ քայլով մոտենանք, սիրելիներ։ Այսօրվա աշխարհը հետաքրքիր մի ընթացք է բռնել, և այդ ընթացքը կոչվում է հանրաճանաչության ընթացք։ Այսօրվա աշխարհը, հեռուստատեսությունը, ամեն բան կարծես թե մարդկանց մեջ քարոզում, տարածում են, որ դու կարող ես լինել հանրաճանաչ, բայց շատ քչերն են շեշտը դնում, որ մարդը ոչ թե կարևորը հանրաճանաչ լինելն է, այլ շատ կարևոր է, որ լինենք մենք արժեքավոր մարդիկ։ Վերջերս մեկի հետ զրույցի ժամանակ ասեց, ինչ տարօրինակ է, ինչ նայում ես, ամեն բան կարծես թե անորակ լինի, ինչ որ սարքում են, ինչ որ գնում ենք, չգիտեմ, ինչ որ վերցնում ենք, այս անորակությունը շատացել է։ Եվ մեր եկեղեցու այդպես սրբազաններից մեկը հետաքրքիր էր որակել, ասեց, որովհետև մարդու որակն է ընկել, դրա համար իր պատրաստած ամեն բանի մեջ էլ իր որակը ընկելը։ Եվ իրոք այսօր մեր համար որպես Աստծո ժողովուրդ, Աստված Իսրայելի մեջ մեծ բաներ արեց, և ամբողջ աշխարհի մեջ, երբ որ նայում ենք Հին Ուղտի մեջ, Աստված հատուկ մի ժողովուրդ էր առանձնացրել իր համար, որ այդ ժողովուրդը պետք է իրան օրինակ լիներ, բոլորին ցույց տար, լուսատու ջահի նման պետք է այդ ժողովուրդը ամբողջ այդ հեթանոս աշխարհի մեջ ի ցույց դներ Տերը։ Եվ այսօր մենք էլ որպես քրիստոնյա ժողովուրդ, մենք պետք է կարողանանք Աստծո առաջ արժեք ունենալ, արժեքավոր մարդիկ դառնանք, և սա մեզանից յուրաքանչյուրի այսպես քայլը պետք է լինի, որ մենք ձգտենք ամեն մեկս այս արժեքավոր մարդիկ դառնանք։ Ինչ է այսօր տալիս, այսօրվա աշխարհը ինչ է ասում, մի քանի բաներ եմ հատուկ առանձնացրել, սիրելիներ, այսօրվա արժեքը ինչն է մեզ արժեք տալիս։ Այսօր շատերը մտածում են, որ մեր արտաքինն է մեզ արժեք տալիս, տեսքը։ Այսօր շատ-շատ կարելի ասել մարդկությունը իրա համարյա, թե ժամանակի մեծ ամասնությունը այսօր ծախսում է իր արտաքինի համար, արտաքինը բարելավելու, տեսքը նորմալացնելու համար, ամբողջ մտածողությունը, ուշք ու միտքը մեր այս տեսքի համար է։ Եվ մենք մտածում ենք, եթե այս տեսք ունենամ, եթե այս տեսակ լինեմ, այս ձևի լինեմ, ես ինչ-որ արժեք կունենամ։ Եվ շատեր ես մոլուցքի ես մարմաջի հետև ընկած, ինչ տեսակի վիրահատություններ, ինչ տեսակի նյութական միջոցներ, ինչ ասես ծախսել են անում, որ իրանք այդ տեսքը ունենան, իրանք դառնան այդ իրանց պատկերացրած մարդը։ Բայց արդյոք սա է մեր արժեքը, սիրելիներ, մեր տեսքը, մեր արժեքը կբարձրացնի, թե ոչ։ Շատերը կան, որ տեսքի հետև չեն ընկած, այլ ընկած են թանկարժեք իրեր ունենալով։ Եթե մենք այսօր աշխարհի մեջ համեմատվում ենք, ով որ շատ ինչ-որ ինչքեր ունի, ունեցվածք ունի, թանկարժեք իրեր ունի կամ ինչ-որ բաներ, այ դա արժեքավոր մարդ է, դա ինչ-որ առաջատար մեկն է, առաջադեմ մեկն է։ Աշխարհում այդ տեսակ մարդիկ կան, որ հատուկ յուրահատուկ իրեր են հավաքում, կոլեկցիոներներ, հայերեն ոնց են ասում, վերջ այդպես հավաքածուներ ունեն, հատուկ շատ թանգանոց, և այդպես իրանք իրանց լավ են զգում, որովհետև աշխարհում այդ բանից մեկ հատեր են էլ ինքը ունի, էլ ոչ մեկ չունի, և այսպես թվում է, թե իր արժեքը բարձր է, որովհետև ինքը այդ իրեր ունի, և մյուս ոչ մեկը չունի այս բանը։ Շատերն էլ մտածում են, ամենալավ կրթությունն է, երբ որ ես լավ կրթություն ստանամ, ունենամ, դա իմ արժեքը կբարձրացնի, ես արժեքավոր մարդ կլինեմ։ Այո, և շատերն էլ մտածում են, որ լավ մասնագետ լինելով ես կդառնամ արժեքավոր, և այսպես ցուցակը, որ շարունակենք, շատ-շատ երկար կտևի։ Բայց մի շատ կարևոր բան կա այսօր, մենք որպես քրիստոնյաներ ինչն ենք արժևորում մեր կյանքում, և ում առջև ենք ուզում մենք արժեքավոր մարդիկ լինել, սա շատ կարևոր հարց է։ Եվ ամենակարևոր բանը մեզանից յուրաքանչյուրի համար պետք է լինի մեր ներսի մարդը
կերտելը, ներսի մարդը Աստծո առաջ սուրբ մաքուր պահելը եւ Աստծո առջև սուրբ ընթաց ունենալը։ Սա մի կարևոր քայլ է, որ մենք պետք է միշտ նայենք։ Հակոբոս առաքյալը հետաքրքիր մի բան է ասում։ Հակոբոս առաջի գլուխ 22 տնից մինչև 24-րդ տունը։ Հետևյալն է ասում ուրեմն. «Խոսքը կատարողներ եղեք, և միայն լսելով մի բավարարվեք, մոլորեցնելով ինքներդ ձեզ, քանի որ խոսքը լսողն ու չկատարողը նման է մի մարդու, որ հայելու մեջ ակնապիշ դիտում է իր սեփական դեմքը, նայելով տեսնում է իրեն, անցնում գնում է և անմիջապես մոռանում է, թե ինչպիսին էր ինքը»։ Ուրեմն մենք, որ գնում ենք Վարսավիրանոց, գնում ենք գեղեցկության սրահներ, չէ, ինչքան էլ մենք գեղեցկանում ենք, մեր տեսքը կարգի ենք բերում, սա մեր արտաքինն է, բայց ներսի մարդուն աշխարհում այդ տեսակ հայելի չկա, որ մարդը կարողանա կանգնել այդ հայելու առջև և տեսնի իր ներսի մարդը, աղտոտ է թե մաքուր, ինչ տեսք ունի։ Միակ հայելին սիրելիներ, դա Աստծո խոսքն է, որ երբ որ պահում ենք մեր առջև, երբ որ կարդում ենք Աստծո խոսքը, կիրառում ենք այդ խոսքը, մենակ լսողներ չենք լինում, ոնց որ Հակոբոս առաքյալն ասում։ Ասում է, այլ լսելուց բացի կիրառում ենք, ապրում ենք այդ խոսքը, մեր ներսի մարդը, մեր բնավորությունը, մեր ներսի աշխարհը սկսում է կերտվել, մաքրվել։ Մենք տեսնում ենք մեր ներսի մարդու ծուռ մրտիկ կողմերը, մեր մեղքերը, մեր սխալները, և Աստծո խոսքի լույսի ներքո սկսում ենք մեր կյանքը նորոգել։ Ես մի հետաքրքիր բան եմ ուզում այստեղ նկարել, որի շուրջ ուզում եմ մի քանի կարևոր բան ասեմ։ Պատկերավոր, որպեսզի հասկանան, եռայկյան հիմքում սա մեր հավատալիքը, հավատալիքը, հավատամքը, ինչին եմ ես հավատում, ինչ հավատք ես ունեմ, կամ ում եմ հավատում, հա? Այս հավատքից բխած առաջանում են մեր մեջ արժեքներ։ Եվ երբ որ մենք ունենք արժեքներ, այդ արժեքները մեր կյանքի մեջ արտացոլվում է, հա? Կենցաղավարություն, կենցաղ, դրեք։ Հիմա սիրելիներ, երբ որ մենք ամեն մեկս կանգնում ենք իրական հայելու առջև, երբ որ մենք վստահում ենք Աստծուն, իր խոսքին և ուզում ենք իր խոսքով ապրենք, մենք հավատք ենք տածում, և իրական հավատ նշանակում է վստահել, վստահել այն բանին, ինչ որ Աստված ասում է։ Եվ երբ որ մենք սկսում ենք վստահել Աստծո խոսքին, մեր մեջ Աստծո խոսքից ելնելով առաջանում են արժեքներ։ Սրանք հավիտենական արժեքներ են, և այս արժեքները օգնում է, որ մենք այս երկրային կյանքի մեջ այդ արժեքները օգտագործելով մենք կարողանանք չարի ամեն տեսակ որոգայթներին դեմ դնել, մենք կարողանանք մեղքի հարց լուծել, մենք կարողանանք մեր փրկության հարցը լուծել, և այս բանը շատ կարևոր է, որ տիրոջ խոսքով ամեն մեկս կարողանում ենք մեր կյանքը մաքրել։ Եվ եթե ես ունեմ ճիշտ հավատալ, ճիշտ արժեքներ, այդ արժեքները սկսելու արտացոլվել իմ կյանքի մեջ։ Մենք ո՞նց ենք իմանում, որ մարդը նախանձ է, մենք նախանձ ենք, կամ մարդը չար է, մարդը գող է։ Երբ որ ինքը հավատում է, որ Աստված չկա, կամ չի ընդունում այդ բանը, իր մեջ այդ արժեքը չկա, ինքը մտածում է, իրան պետք է, տանում է, ինչ գողություն, ինչ բան, և ինքը սկսում է իր կյանքի մեջ շատ հեշտ ու հանգիստ զբաղվել այդ գործով։ Բայց եթե մենք վստահում ենք Աստծուն, հավատում ենք Աստծուն, ընդունում ենք իր խոսքը, ուրեմն ինչ որ Տերը ասում է իր խոսքի, իր պատվիրանի մեջ, սա է մեր համար դառնում արժեք։ Եվ մենք ոչնչություն ենք տիրոջ առաջ, սիրելիներ։ Մարդը դառնում արժեքավոր Աստծո աշկին Հիսուս Քրիստոսի միջոցով, երբ որ մենք անկեղծ մեր սիրտը բացում ենք Աստծուն մեր սրտի մեջ հրավիրելով, մեր կյանքից ներս հրավիրելով, տիրոջ խոսքը պահելով, պատվիրանները պահելով, մեր կյանքի մեջ արժեք է դառնում այս բանը։ Եվ Աստծո աշկին մենք ընդունելի մարդիկ ենք դառնում Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ուրեմն այսօր մեր համար շատ կարևոր է, ինչ արժեքներ է մեր մեջ ձևավորվում, ոնց է ձևավորվում։ Մենք որ փոքր էինք, ամեն մարդ առաջի արժեքները հանդիպում է իր ընտանիքի մեջ, որ փոքր էինք,
Մեր տանեցիները միշտ այդպես ձգտում էին, որ լավ բաներ սովորենք, որպես երեխեք մենք տարբեր արվեստի են տալիս, նկարչության, պարի, չգիտեմ, սպորտի եւ այլն, որ տեսնեն մենք ինչ ենք սիրում, ինչ որ բաներ մեզ ձևավորվի։ Բայց շատ-շատ այսօր շատ արժեքներ փոխվել է եւ զրկվել է իր իմաստից, որովհետեւ այսօր աշխարհը իր ազդեցություն ունի։ Բայց տիրոջ խոսքը, ոնց որ այսօր երկի մեջ երկեցինք, չէ, այն հայելին է հավիտենական, տիրոջ խոսքը այն զորությունը ունի իր մեջ, որ երբ որ ես պահում եմ այդ խոսքը, անկախ նրանից, որ ժամանակներում եմ ես ապրում, ինչ իրավիճակներով եմ ես անցնում, տիրոջ խոսքը պահող զորություն ունի։ Մեզ պահում է, ասում է, դուք եք այս աշխարհի աղը և լույսը։ Մենք ո՞նց կարանք աղ լինենք, սիրելի քույրեր, եղբայրներ։ Ո՞նց կարամ ես լույս լինեմ։ Ինձանից ոչ մի լույս դուրս չի գալի։ Ես չեմ կարա ոչ մի համ տամ, բայց երբ որ Քրիստոսն է իմ մեջ թագավորում, երբ որ թույլ եմ տալիս Աստված իր խոսքով իմ մեջ բնակվի, իմ կյանքի մեջ արտացոլվում է Քրիստոսի կյանքը։ Եվ մարդկանց այդ շփման ժամանակ, մարդկանց մեջ ապրելու ժամանակ, ես սկսում եմ քաղցրաբարով վարվել, մարդկանց Քրիստոսի լույսը ցույց տալ։ Իմ ապրած կյանքը լուսավոր է դառնում խավարի մեջ, եթե մենք ապրում ենք այս բանը։ Ուրեմն Քրիստոսով մարդը արժեք է ստանում։ Աստվածաշնչի մեջ մի հետաքրքիր տեղ կա, երբ որ հարապետի ծառան այդպես ծանր վիճակում է գալիս է Հիսուսի մոտ, հարապետը ասում է. Ինչ կլինի, արի իմ ծառային բժշկի։ Հիսուսի ժամանակ ծառա ունենալ նշանակում էր դա առհամարված, աչքից թողնված մեկ էր նշանակում։ Ծառան կմեռնի, ինչ կլինի, ոչ մեկին հետաքրքիր չէր։ Իրանք առարկայի նման մի բաներ էին այդ ժամանակ։ Բայց տեսնում ենք, որ Աստված ինչ մեծ կարևորություն է տալիս անգամ այն մարդկանց, որ շատ անգամ մարդկանց կողմից անտեսված են։ Հիսուսի սերը շատ մեծ է, սիրելիներ։ Մենք պետք է դառնանք արժեքավոր մարդիկ Աստծո համար։ Աստված իր միածին որդուն տվեց, որ գա ծնվի, գա ծնվի նաև մեր սրտերի մեջ, որ մեր կյանքի իմաստ ունենա։ Շատ մարդիկ այսօր իրանց կյանքից դժգոհում են, գիտեք ինչու՞, որովհետև իրանց կյանքի մեջ չկա այդ արժեքը հավիտենական։ Իրանք դատարկություն են իրանց մեջ կրում և տարբեր տեսակի աշխարհային գունավոր զբաղվածություններով, երևույթներով, նյութականով ուզում ենք լսնենք, և այդ տեղը չի հագենում, չի լցվում, որովհետև այդ տեղը հավիտենական թագավորի տեղն է։ Եվ մենք դժբախտ ենք մեր կյանքի մեջ լինում, եթե չենք հանդիպում Հիսուս Քրիստոսին։ Նմանություն Հիսուս Քրիստոսի գրքում մի սքանչելի խոսք ասում է. «Ով մարդ, աշխարհի որ կողմն էլ դառնաս, ուր էլ գնաս, միևնույնն է, նույն դժբախտն ես լինելու, եթե տիրոջը չդառնաս»։ Մեր կյանքի մեջ շատ կարևոր է, սիրելիներ, որ մեր կյանքը մենք ով ենք մինչև Հիսուսին ճանաչելը։ Ամեն մեկս նա ենք, ով ենք մենք Աստծո աչքի առջև, մեղավոր մեկը։ Բայց Աստված հայտնվեց մեր կյանքից ներս և սկսեց մեր կյանքին քաղցրություն, իմաստ, նպատակ տալ մեր կյանքին, որ մենք չապրենք միայն մեզ համար, այլ ապրենք Քրիստոսի համար։ Եբրայեցիների թղթում մի շատ սքանչելի օրինակ է տալիս, թե Աստված Աստծո աչքին որ մարդիկ են արժեքավոր։ Մենք մտածում ենք, սենց լինենք, այսպես լինենք, այնպես լինենք, բայց Աստված հստակ իր խոսքի մեջ ասում է, իմ աչքի առաջ այս տեսակ զավակներն են արժեքավոր։ Ուզում եմ կարդամ այդ հատվածը. Եբրայեցիների թուղթ, 11-րդ գլուխ, 32-ից 40-րդ տները. Հոր որդու Սուրբ Հոգու անունով, ամեն։ Եվ արդել ինչ ասեմ, քանի որ ժամանակը բավարար չի լինի պատմելու Գեդեոնի, Բարակի, Սամսոնի, Հեպթայի, Դավթի, Սամուելի ու մյուս մարգարեների մասին, որոնք հավատով պարտության մատնեցին թագավորություններ, արդարություն գործեցին, հասան խոստմանը, այրուցների երախները փակեցին, հանցրին կրակի զորությունները, փրկվեցին սրի բերանից, զորացան տկարություններից հետո, կտրիչներ եղան պատերազմի մեջ, հաղթեցին օտար բանակների, կանայք հարության միջոցով վերստացան իրենց մեռելներին, ուրիշները չարչարանքի ենթարկվեցին, մերժվելով ազատություն ձեռք բերել,
որպեսի հասնեն լավագույն հարությանը։ Ուրիշներն էլ ենթարկվեցին տանջանքների, գանահարությունների, կապանքների և բանտերի, քարկոցվեցին, սղոցվեցին, փորձության ենթարկվեցին, սրով սպանվելով մեռան, թափառեցին ոչխարների և այծերի մորթերով ծածկված, ապրեցին կարիքի մեջ, նեղության մեջ, չարչարանքների մեջ, մարդիկ, որոնց այս աշխարը արժանի չէ, մոլորված անապատում, լեռներում, քարայրներում և երկրի խորշերում, և սրանք ամենքը հավատի մեջ վկայված լինելով չընդունեցին խոստումը, Աստված մեզ համար ավելի լավն էր նախատեսել, որպեսի առանց մեզ դրանք չկատարվեն։ Այս եբրայեցիների թուղթը, որ կարդում ենք 11-րդ գլուխը, ամբողջությամբ հավատի հերոսների կյանքն է ասում, և ասում է, սրանք այն մարդիկ են, որ այս աշխարը արժանի չէր, որ այդ մարդիկ ապրեին այդ աշխարի մեջ։ Մենք այսօր լրիվ ուրիշ ձև ենք մտածում, Աստծո աշխին այս տեսակ մարդիկ են ընդունելի, ովքեր որ իրա որդու Հիսուս Քրիստոսի խոստմանը սպասեցին, ովքեր որ ընդունեցին իրա որդուն իրանց կյանքից ներս, և ովքեր որ պահում են Աստծո որդու պատվիրանները։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ինձանից սկսած, եթե մենք այսօր նայում ենք այսօրվա աշխարհին, այս հոթորիկներին, այս աշխարհի խառնի ճաղանջ վիճակներին, Տերը ինչ ասել է, այդպես էլ լինելու է, բայց մենք մեր կյանքը չկապենք այս աշխարհի մեջի երևույթներին, մենք նայենք մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, Հիսուս Քրիստոսին։ Աստված ուզում է, որ մենք էլ իր աշխին այս տեսակ արժեքավոր մարդիկ լինենք, Աստծո համար մենք արժեք ունենք, քանի դեռ մենք Քրիստոս Հիսուս վեմի վրա ենք սիրելիներ։ Երբ որ մենք մեղք ենք գործում, երբ որ մենք հեռանում ենք Տիրոջից, թողնում ենք կենաց ճանապարհը, սիրելիներ, մենք անարժեք մարդիկ ենք դառնում։ Մի հանրահայտ նկարիչ, երբ որ պետք է նկարեր Հիսուս Քրիստոսի վերջի ընթրիքը, ընկած մանա գալի Հիսուսի կերպարը, ում բնութագրի, ում նայի, որ տեսնի, որ այս մեկը շատ նման է Հիսուսին, նկարի, և այդպես մեկին գտնում է, սկսում է նկարել և անցնում է, բոլոր առաքյալներին է նկարում տարիներ հետո, հիմա պետք է Հուդայի կերպարը այդպես փորձի նկարի, մանա գալիս և տեսնում է այդ տեսակ մեկին, որ ինքը իրոք ոնց որ Հուդայի կերպարանքը ունենա, ասում է, թույլ տուր քեզ նկարեմ, ու նկարում է այդ մարդուն, և նկարելու ժամանակ այդ ով որ Հուդայի մարմնավորումն է լինում, ասում է, գիտեք, ես տարիներ առաջ այս նույն աթոռին նստած Հիսուսի բնորդն էի, որ դու կարողանաք Հիսուսին նկարեիք։ Ուրեմն, երբ որ մենք կորցնում ենք Աստծուն այս աշխարհի ծալքերի մեջ, աշխարհի փոթորիկների մեջ, մենք դառնում ենք անարժեք մարդիկ, մենք լավն ենք դառնում այն ժամանակ, երբ որ Աստծո խոսքը մեր սրտերի մեջ թագավորում է, և այդ թագավորելը նշանակում է, որ մեր բնավորությունը կերտում է Աստված, մենք դառնում ենք լավ ներքին հատկանիշներ ունեցող մարդիկ, հավատքի հերոսներ, հերոսները հենց հիմիկվանից է լինում, տարիք չի հարցնում հավատքի հերոսը, երեխա տարիքից մինչև մեծը հասակները, բոլորս էլ կարանք Աստծո առջև լինել այդ հավատի հերոսները, և Աստված մեզ կանչել է, որ մենք լինենք այս հավատի հերոսները, օրինակ է մեզ տվել, այս բազում սրբերը, որ իրանց կյանքը մեր աչքի առջև օրինակ է սիրելիներ։ Այսօր մենք, որ նայում ենք ինձանից սկսած, ինչքան հեշտ ենք ստից բաներից կոտրվում, հիասթափվում, նյութական ստից բարիքների համար հավիտենական շատ արժեքներից ենք հրաժարվում, մարմնական ցանկությունների համար հավիտենական շատ բաներից ենք հրաժարվում, որսենց նայում ենք, ասում ենք, ինչի համար, հլ այդ տեսակ ոչ հալածանք ունենք, ոչ մեզ սղոցել են, ոչ մեզ քարկոծել են, ոչ չեն անպատվել, բայց մենք այսօր ամաչում ենք Քրիստոսի մասին վկայենք, ամաչում ենք Քրիստոսի անվան համար աղ ու լույս լինենք, և այս ամոթը մեր մեջը, որովհետև մենք չենք վստահում Աստծուն, մեր հավատալիքները կիսատ է, մեր հավատանքը կիսատ է, և մեր արժեքները ճիշտ չի ձևավորվում, որ մեր կենցաղավարության մեջ մենք կարողանանք արտացոլել։ Ո՞վ ենք մենք, սիրելիներ, միշտ Աստծո առաջ գնալուց իմանանք, որ մենք անարժեք մարդիկ ենք, եթե Քրիստոսը չլինի մեր մեջ, և եթե Աստված մեր մեջը իմաստ է տալիս մեր կյանքին, մենք էլ փորձենք Քրիստոսի համար իմաստավորված կյանք ապրել, սիրելիներ, Քրիստոսի ավետարանի բարի լուրը տարածողներ լինենք,
Թող Տերը մեզ զորացնի այս բանի մեջ, որ մենք կարողանանք արժեքավոր մարդիկ լինենք, չխափնվենք այս աշխարհի արժեքներով։ Աշխարհը իր ամեն ինչ ինչ որ տալիս է, մի վարկյանում էլ հետ ա վերցնում։ Որպես սպորտսմեն մի հետաքրքիր մարդու հետ էի խոսում, ասեց, այն ժամանակ, որ ես իրանց պետք է ինձ մեծարում էին, իմ մասին խոսում էին, ինչ ասես ասում էին, հենց որ մի հատ մենամարտ ես չշահեցի, իմ ձեռքից էս շատ բաներ վերցրեցին, ինձ բանատեղ չդրեցին, արհամարեցին։ Ասի Աստված, Հիսուսը այդպես չի անում։ Հիսուսը ասում է, ես իմ խաղաղությունն եմ տալիս, որ ես աշխարհը չի կարատա։ Աստված ինչ տալիս է մեզ, չի վերցնում ինքը, մենք ենք կորցնում։ Մենք ենք Աստծո ձեռքը բաց թողնողները, Աստված մեր ձեռքը բռնում է, մենք ենք հեռացողը։ Բայց Աստված դրանով հանդերձ իր սերն ու ողորմությունը այնքան մեծ, ասում է, թե դու մի քայլ անես, ես հազարը կանեմ դեպի քեզ։ Ուրեմն քույրեր, եղբայրներ, եկեք մենք Աստծո աշքին դառնանք արժեքավոր մարդիկ։ Երկրաշարժը որ եղավ, մեր եղբայրներ, քույրերը, երբ որ գնացել էին այդ երեխաներին տեսնելու, այդ ծնող չունեցող երեխաներին, ես մեր ավակ եղբայրը պատմում, ասում է, մտա ներս, այդ տեսարան, այդ ճլորված, այս խեղճ, այս երեխեքը, մեկի ասում է, դուք գիտեք, որ երեխեք, դուք թագավորի որդիներ եք։ Մեկի այս երեխեք այդ ճլորած վիճակից, ասում է, սենց զգաստացան, ըստ ոնց, մենք թագավորի որդիներ ենք, այո, մենք հավիտենական թագավորի որդիներ ենք, իրա զավակներն ենք։ Նայեք Աստված ինչքան արժեք ա մեզ տալի, ասում ա, քեզ կպնողը իմ աչքի բիբին ա կպնում, ով կթողնի մեկը մատը բերի իր աչքը կործը, կմցնի, ինչ ա անում, պաշտպանում ենք մեզ։ Այ Աստված այդքան մեզ արժևորում ա, մեզ այդքան սիրում ա, 99 ոչխարին թողեց, գնաց մեկ հոգի կորացի հետևից, այդ մեկ հոգին այսօր ես եմ, դուք եք, ամեն մեկիս Աստված գտել, արժեք ա տվել, իմաստ ա տվել, ասում ա, ապրի իմ որդու մեջ, իմ խոսքը թող քո մեջ բնակվի, ու մենք գալու ենք քո մեջ բնակվենք։ Ուրեմն Տերը թող զորացնի, որ մեր կյանքերը Քրիստոսով իմաստավորվեն, սիրելիներ։ Անիմաստ կյանք չկա մեր համար, մեր կյանքը իմաստ ունի Հիսուս Քրիստոսի մեջ, ու Տերը թող իր հավիտենական զորությամբ, իր աչով ու խաչով մեզ պահպանի, մեր կյանքերին իմաստը, և մեզ դարձնի իր համար արժեքավոր մարդիկ, իր անվան ու փառքի համար, ամեն։